Փետրվարի 16-ից 18-ը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ տեղի ունեցավ Գերագույն հոգևոր խորհրդի ժողովը նլայնված կազմով։ Ժողովի նիստերն ատենապետեցին Կոստանդնուպոլսի Պատրիարքական Ընդհանուր Փոխանորդ Տեր Արամ Արքեպիսկոպոս Աթեշյանը, Ամերիկայի Միացյալ Նահանգների Հայոց Արևելյան Թեմի Առաջնորդ Տեր Խաժակ Արքեպիսկոպոս Պարսամյանն ու Ամերիկայի Միացյալ Նահանգների Հայոց Արևմտյան Թեմի Առաջնորդ Տեր Հովնան Արքեպիսկոպոս Տերտերյանը։ Ժողովին քննության առնվեցին կանոնական ու կանոնադրական, իրավական, ազգային ու հասարակական, թեմական ու համայնքային, եկեղեցաշինական ու կարգապահական բազմաբնույթ հարցեր։ Առաջին նիստին քննարկվեց ազգային եկեղեցական ժողովի և եկեղեցական ներկայացուցչական ժողովի գումարման հարցը։ Վերջին մի քանի տասնամյակներին ազգային եկեղեցական ժողով գումարվել է միայն ամենայն հայոց կաթողիկոսի ընտրության առիթով, սակայն Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի նախաձեռնությամբ որոշվել է գումարել եկեղեցու առջև ծառացած մարտահրավերներն ու խնդիրները լուծելու համար։ Ժողովը նախատեսվում էր 2016 թվականին, սակայն նախապատրաստական աշխատանքների մեծ ծավալի պատճառով որոշվեց այն հետաձգվել մինչև 2017 թվականը։ Ազգային եկեղեցական ժողովը գործում է առ այսօր 1945 թվականին ստեղծված կանոնադրության համաձայն, Գևորգ IV-րդ ամենայն հայոց կաթողիկոսի շրջանին ստեղծված կանոնադրությամբ, որը լիարժեքորեն չի բավարարում այն պահանջները, որոնք այսօր դրված են ազգային եկեղեցական ժողով կամ բարձրագույն եկեղեցական ժողովի կազմակերպական որոշումների կայացման համար սահմանված պահանջները, ստեղծված պահանջները։ Այս նպատակով որոշում է կայացվել, որպեսզի նոր կանոնադրությունը լրամշակվի։ Հայ եկեղեցու կառավարման մարմինների, ազգային եկեղեցական ժողովի, եկեղեցական ներկայացուցչական ժողովի և Գերագույն հոգևոր խորհրդի կանոնադրությունները մշակելու նպատակով ստեղծվել է համապատասխան հանձնաժողով, որը ղեկավարում է Հովնան Արքեպիսկոպոս Տերտերյանը։ Ժողովականները քննարկեցին նաև 2016-ի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին եկեղեցական ներկայացուցչական ժողով գումարելու հարցը։ Նշենք, որ այն գումարվում է 2 տարին 1 անգամ։ Եթե մենք դիտարկենք հայ եկեղեցու կանոնադրական դաշտը որպես մեկ ընդհանրություն, ուրեմն այդ կանոնադրությունը բաղկացած է լինելու կառավարման այսպես համակարգը արտահայտող բնութագրող գլուխներից։ Ենթադրենք ազգային եկեղեցական ժողով, Գերագույն հոգևոր խորհուրդ, ամենայն հայոց կաթողիկոս, եկեղեցական ներկայացուցչական ժողով։ Հիմա եկեղեցական ներկայացուցչական ժողովը այդ հատվածներից յուրաքանչյուրի կանոնադրությունների մշակման առաքելություն ունի։ Այսինքն իրավասությունների շրջանակում է գտնվում այդ հարցերը քննարկել և դրանց վերջնական վավերացումը կատարել։ Գերագույն հոգևոր խորհուրդը լսեց նաև Տեր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի զեկույցը ցեղասպանության նահատակների ծիսական կանոնի և ապրիլի 24-ին կատարվելիք բարեխոսական կարգի մասին, տեղեկացավ 2016-ին Հռոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապի Սուրբ Էջմիածին սպասվող այցի մասին, խոսվեց Մայրաթորում ընթացող բարեկարգման և կառուցապատման աշխատանքներից, այս տարի կավարտվի Վեհարանի շենքի հիմնանորոգումը և Էռնեկյան դպրոցի նոր մասնաշենքի կառուցումը։ Ժողովի վերջին օրը ներկայացվեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի 2015 թվականի գործունեության տեղեկագիրը և ֆինանսական հաշվետվությունը։ Ըստ այդմ, հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի շրջանակներում Մայրաթորում և Թեմերում կազմակերպվել են 854 ոգեկոչման և հիշատակի արարողություններ, գիտաժողովներ, սեմինարներ, միջեկեղեցական արարողություններ, խաչքարերի օծումներ, ցուցահանդեսներ և բազմաբնույթ այլ միջոցառումներ։ 2015-ին Մայրաթորի հոգևոր կրթական 5 հաստատություններում ընդհանուր թվով ուսանել է 295-20, Էռնեկյան հանրակրթական դպրոցում 324 աշակերտ, մանկապարտեզում 45 երեխա։ 2015 թվականին շարունակել են գործել 7 հայորդաստները և մանրանկարչության արվեստի կենտրոնը, որտեղ հաճախում է շուրջ 3500 երեխա։ 2015-ին սոցիալական աջակցություն է հատկացվել անապահով ընտանիքներին, հաշմանդամներին, ծնողազուրկ երեխաներին, ծրախնամ կառույցներին, բանտարկյալներին և զինծառայողներին։ Դրամական և նյութական աջակցություն է ցուցաբերվել 20,000 անձի։ Իրենց բնականոն գործունեությունն են շարունակել նաև Մալաթիայի, Արաբկիրի, Նորքի, Էջմիածնի, Վանաձորի բարեկորցական ճաշարանները, որտեղ օրական սնունդ է ստացել ընդհանուր թվով 1,000 անձ։ Իսկ Նագաշյան մանուկների տուն երեխաների աջակցության կենտրոնում խնամվում է 14 պատանի։ Իր գործունեությունը ծավալել է նաև Իզմիրյան բժշկական կենտրոնը, անհրաժեշտ բժշկական օգնություն ցուցաբերելով հիվանդներին։ 2015 թվականին Հայաստանի և Սփյուռքի թեմերում հայրապետական պատվիրակություններում օծվել է 21 նոր եկեղեցի, շինարարության և վերանորոգման փուլում են գտնվում 34-ը։ Մերի Հովսեփյան, Գևոր Կավակյան, եկեղեցական կյանք։